Հիմա մենք հնարավորություն ունենք մեր ստուդիայում ամիջականորեն խոսել ընդդիմադիր Հայաստան Դաշինքից ընտրված պատգամավոր Աննա Գրիգորյանի հետ։ Բարձրաստիճան Գրիգորյան, շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Հայաստան Դաշինքը պնդում է, թե զանգվածային ընտրախախտումներ են եղել, որ եղել են ուղղորդված քվեարկություն, մասնավորապես խոսքը զինվորների, զինծառայողների քվեարկության մասին, այսինքն դու պնդում եք, որ հիմնականում դրանք ուղղորդված են եղել իշխանությունների կողմից։ Եվ այս հայտարարությունը եւ այս գնահատականը ինչ փաստերի վրա է հիմնված, դուք այդ փաստերը ներկայացրել եք ինչ որ միտեղ, թե դեռ ոչ։ Շնորհակալ եմ, մենք երեք դիմել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով, ներկայացնելով մոտ 3 տասնյակ։ 3 տասնյակ բողոքներ եւ տարբեր հիմքեր, որոնք հիմնավոր են, այսինքն մենք ոչ միայն խոսել ենք ընտրախախտումների մասին, այլ նաեւ հստակ ներկայացրել ենք, թե ինչ հիմքերի վրա են այդ ընտրախախտումները տեղի ունեցել, եւ առաջիկայում էլ պատրաստում ենք նաեւ դիմել սահմանադրական դատարան, որն ավելի ամբողջական պատկերն է ներկայացնելու, ոչ միայն ընտրության օրը տեղի ունեցած ընտրախախտումների վերաբերյալ են լինելու, այլ նաեւ ամբողջ ընտրաշավի ընթացքում, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ թույլ տվեք նաեւ ասել, որ այսօր վարչական դատարանը որոշ մեկացրել, որն արձանագրում էր, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը չարաշահել է վարչական ռեսուրսը հատկապես կրթական ոլորտի ներկայացուցիչների նկատմամբ, եւ սա եւս պետք է ամրագրել։ Կոնկրետ ինչ դա միտիչը չհասկացա ես, այսինքն ինչ որոշումն է դա։ Որոշումը որևէ դպրոցի, թե ինչի մասին։ Ես հիմա չեմ կարող ավելի մանրամասն ասել, բայց ես գիտեմ, որ նամապետ, ասենք, նշանակում է ողջ կրթական համակարգը։ Չէ, բնականաբար դեպքն առանձին դեպքերի հիման վրա է, որ նման որոշում է կայացվել, բայց եւ այնպես արձանագրվել է վարչական դատարանի կողմից, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը լայնամասշտաբ վարչական ռեսուրսի կիրառումը իրեն թույլ տվել։ Բարապաշար է օգտագործված չարաշահել է վարչական ռեսուրսի կիրառությունը, եւ հետեւաբար սա պետք է անկեղծ ասած գալիս նոր ինձ տեղեկացրեցին, եւ ավելի մանրամասն չեմ կարող ասել, ուղղակի ուզում եմ փաստել, որ նման որոշում եւս կայացվել է։ Դու գիտեք նաեւ, որ տնօրեններ են տարբեր կրթական հաստատությունների ազատվել աշխատանքից իրենց քաղաքացիական հայացքների համար, եւ քարոզարշավի ընթացքում նաեւ Գյումրուտի 1 պոլիկլինիկա այդ տնօրենն է ազատվել աշխատանքից, այսինքն տարբեր միջոցներով այն մարդիկ ովքեր սատարել են Հայաստան Դաշինքին, Հայաստան Դաշինքի համակիրներն են եղել եւ պարզապես քաղաքացիական դիրքորոշում են ունեցել, համապատասխան վերաբերմունքի են արժանացել, բացասական վերաբերմունքի են արժանացել իշխանությունների կողմից։ Դուք որևէ դրական բան չեք արձանագրել, միայն ասենք։ Չէ, եղել են բնականաբար քարոզարշավի ժամանակ, օրինակ ինչ։ Եթե քարոզարշավի ընթացքում դուք նորմալ եք համարում, որ ապելության խոսքի գեներացիա է տեղի ունեցել իշխող ուժի կողմից, ես կխնդրեի ձեզ, որ ավելի հստակ ասեք, թե որ արտահայտությունն էր, որ մեր կողմից հնչեցված էր, որ ապելության խոսքեր իր մեջ պարունակում կամ պարակտիչ բնույթ էր կրում։ Պարզապես հենց ձեր Դաշինքի, այսպես, քույր կուսակցություններից մեկի քույր կուսակցություն ասելով ի նկատի ունեմ, ոհի դան ասենք Դաշնակցության ներկայացուցիչները Ոսկե գնում եք քարոզարշավի ընթացքում։ Քարոզարշավի, այո։ Ոչ, քարոզարշավի ընթացքում մենք որևէ կերպ չենք, դուք փորձեք համեմատականներ դնել, երբ իշխող ուժի ղեկավարը պարզապես չակուչով մաներ գալիս եւ խոսում էր տարբեր վենդետաներից, պատժելուց եւ բանտախուց նետելուց, այդ ու նաեւ այն կուսակցության ներկայացուցիչներին, որը ես եմ ներկայացնում, մենք ընդհակառակը խոսում ենք համախմբումից, համերաշխությունից։ Ես չեմ ասում, մեր եթերում բազմաթիվ անգամ հնչել են այս ապիկար, այս ազգակործան, այս ճիղերը։ Ապիկարը բնորոշում է կառավարման ոչին եւ համակարգին, բայց դա պարակտիչ բնույթ չի կրում, բայց դա ատելության գեներացիայի մեջ չի պարունակում։ Եւ ավելին, եւ ավելին։ Դուք լեզվաբան եք, պետք է իմանաք, որ նաեւ դա կարելի է գնահատել իբրև հայհոյանք, չէ՞։ Ապիկար բառը կարծում եք հայհոյանք է, իրականում դա հայհոյանք չէ, այն նկարագրական բնույթ է կրում բառը, եւ ցույց է տալիս, որ իշխանությունը չի կարողացել կատարել այն, ինչի համար եկել էր իշխանության, եւ ավելին կործանարար հետևանքներ է ունեցել 3 տարվա։ Դրանք բոլորը քաղաքական գնահատականներ են, իհարկե, դրանք բոլորը քաղաքական գնահատականներ են, եւ քաղաքական ուժը իրեն կարող է թույլ տալ նման գնահատականներով հանդես գալ, բայց թույլ տվեք Արենթարեզյան, թույլ տվեք ասել, որ ներից հետո էլ հետապնդման են ենթարկվում մեր Դաշինքի ներկայացուցիչներն, այսօր էլ գիտեք, որ պարոն Չարչյանը, այո, կալանավորվել է, ավելին օդունի գյուղապետը նույնիսկ ծեցի է ենթարկվել։ Պարոն Չարչյանի դեպքում ճիշտ է, բոլորն են ասում, որ հրաշալի բժիշկը լավ մարդ է շատ, բայց փաստեր կան, որ նա այդ բանը ասել է։ Եկեք ուրեմն քննարկենք, եթե հարմար է գտնում առանցին դեպքը քննարկել։ Այսինքն ասել է բանը, որ կարող են կալվել որպես սպառնալիք։ Կարող է
սպառնալիք, դուք այդպես եք կարծում։ Այսինքն որ ձեր ճակատագիրը կախված է սի բաներից։ Չէ, տեսեք դուք շատ սահմանափակ մեկնաբանություն եք տալիս այն արտահայտություններին, որոնք հնչել են պարոն Չարչյանի կողմից։ Նա մասնավորապես ասել է. Գնացեք եւ մասնակցեք ընտրություններին, որովհետեւ սա մեր երեխաների եւ թոռների ճակատագրի հարցն է։ Եվ չի ասել, որ միացնին, որ դեմ է այս իշխանությանը։ Համենայն դեպս չի ասել, որ գնացեք եւ ընտրեք Հայաստան դաշինքին, ասել է գնացեք մասնակցեք ընտրություններին եւ ավելին, վարչապետը հաջորդ օրը լրության իսկ օրը ինքը եւս դուրս է գալիս ուղիղ եթե եւ ասում է կոչ է անում հորդորում է բոլորին անպայման մասնակցել ընտրություններին եւ առհասարակ ճիշտ այնպես ինչպես եւ ես բազմաթիվ քաղաքական գործիչներ ովքեր ասել են որ սա ճակատագրական ընտրություն է եւ փխնում եմ ես չեմ որոշումը կայացրել կամ ասեմ դատարանն է շատ լավ կալանավորման մասով եւ ասում եմ որ դատարանի չարաշ դատարանի օրինակը բերեցիք որոշումը որը ասում է թե վարչական ուրեմն լծակների չարաշահում է տեղի ունեցել որոնք կոնկրետ փաստեր եւ հիմքեր ունեն դատարանի ապա միուսին է պետք է հավատալ տեսեք այստեղ խնդիրը հիմնականում կալանավորումն է որպես խափանման միջոց կիրառումը հա մենք ում մասին ենք խոսում բժշկի հայտնի բժշկի ով պատերազմի ժամանակ չէ ի նկատի ունեմ այդ քննությունը հնարավոր չէ տեղի ունենալ երբ պարոն Չարչյանը ազատության մեջ գտնվեր ինչ պարտադիր էր կալանավորումը մի մարդու նկատմամբ ում բոլորս ենք ճանաչում եւ նրա բարոյական կերպարը բոլորիս է հայտնի թող քննությունը իհարկե կալանավորված է խնդիրն այն է որ նա այո վատ առողջ է եւ այս պահին գտնվում է հիվանդանոցում այսինքն խափաման միջոց կալանքը ուղղակի անհասկանալի է այս իրավիճակում բայց թույլ տվեք նաեւ ավելացնել որ օրինակ Օձունի գյուղապետի նկատմամբ դուք տեսաք թե ինչ տեղի ունեցավ հա գյուղապետ ներեգություն մարզպետարանում որոշակի քննարկում եղավ թեժ քննարկում որը վերածվեց ավելի լուրջ հետևանքներից եւ այլն այս պահին նաեւ այլ համայնքապետերի նկատմամբ նման ռեպրեսիաներ են կիրառվում եւ պետք է հասկանալ որ սրանք ոչ միայն սպառնալիքներ էին որոնք հնչեցվել էին բուն քարոզարշավի ընթացքում այլ նաեւ քարոզարշավից հետո այսպես կոչված պողպատե մանդատի կիրառություն է տեղի ունենում որոնք որևէ կերպ ազատ ժողովրդավար դա փոխաբերական դուք օրինակ ինչ եք հասկանում եթե փոխպատե որ այսինքն հետեւյալն է որ մենք ավելի ուշադիր պետք է հետևենք ենթադրենք այդ կոռուպցիոն դեպքերին պետք է հետամուտ լինենք որ 3 տարի շարունակ դա շարունակ որ այդ դեպքերը իրականում այդ դրանց անձանց դեմ գործեր հարուցվեն հետևողական լինենք, կարծում եմ շատ այդ իմաստը, ավելի խիստ պետք է լինենք անհանդուրժող կոռուպցիա եւ այլն։ Ես հասկանում եմ այնինչ դուք եք ասում, բայց 3 տարի ես չեմ ասում, թե Նիկոլ Փաշինյանը ասում որ ասենք չակուճը առնենք եւ տան կրխնեին, ես դրան չեմ հավատում։ Չեք հավատում, բայց դա այն արդյունք։ Թույլ տվեք ես ասեմ։ Ձեր իմաստն է եղել, օրինակ դուք հավատում եք որ Նիկոլ Փաշինյանը կարող է նման բան։ 3 տարի շարունակ, ավելին 3 տարի առաջ 70% քվե ունեցել Նիկոլ Փաշինյանը եւ իր քաղաքական Եվ ես կարծում եմ որևէ բան չէր խանգարում այս քաղաքական ուժին անել այն ինչի մասին դուք խոսում եք, բայց նա մշտապես ասում էր, որ պետք է օրենքի տարին եւ օքուն համահունջ գործողություններ իրականացվեն։ Իսկ հիմա երբ ասում է պողպատե մանդատով նշանակում է ինչ են նրան գերազանցելու են օրենքով սահմանված լիազորությունները, ես կարծում եմ, որ դա թույլ տալ պարզապես չի կարող։ Տեսեք, Սյունիքում միայն հնչեցվել են այնպիսի մտքեր, մասնավորապես ասվել է, որ այն համայնքապետերն ովքեր դուրս էին եկել, հա, մեծ հաշվով իշխանության դեմ, ասել է, որ պետք է բանտախցերում հայտնվեն ասֆալտին ծափվեն եւ այլն արտահայտություններ երբեմն ոչ եթերային արտահայտություններ որոնք ներեցեք ես այս պահին ինձ թույլ չեմ կարող տալ կրկնել տեսակ մեկին ասֆալտին փռի այդ մարդը տեսել եք դուք օրինակ ես կան տարի ասում եմ բայց ասֆալտին փռելով փռված եղել նույնիսկ այդ այլաբանորեն պատկերացնել այդ ամենը պետք չէ բայց ասածս այն է որ ամբողջ քարոզարշավի ընթացքում եղել է ատելության գեներացիա պարակտում եւ հատկապես իշխանությունների կողմից եւ որոնք արդեն գործնական քայլերի են ոչ միայն դուք, այլ նաև պատիվ ունեմ եւ ես իմ քաղաքական ուժի կողմից, հա, արտահայտությունների համար։ Եթե կարեմ, հիմա տեսեք, այս խախտումների մասին բոլորն են ասում անդիմության դաշտում, բայց տեղական եւ միջազգային դիտորդները միանշանակ ասում են, որ շատ լավ կազմակերպված ընտրություններ են եղել եւ այն դեպքերը, որոնք իրենք էլ են արձանագրել, իրենք օրինակ 340 շուրջ 340 միջազգային դիտորդ հնարավորություն է ունեցել ողջ տարածքով մեկ գնալ եւ այդ տեղամասերում եւ ընդ որում իրենք ասում են որ մենք հանդիպել ենք ոչ միայն ասենք տվյալ ռեգիոնի ադմինիստրացիայի հետ ասենք թե հանձնաժողովի նախագահների այլ նաեւ կուսակցությունների ներկայացուցիչների հետ հանձնաժողովի անդամների հետ այդ թվում անդիմության Հայաստան դաշինքի ասենք հանձնաժողովի անդամների հետ եւ նրանք ասում են որ
Bolore, amenai de peste man zangvața intra zangvața între haftum de imasin, voci mi te cuțun ire, ce în stație. Zic ire ca să men ai nici o rază în agrevele, amenevin și ca o gandră dar nal, vreme veșnaca în arțun cnerii vrea. Tesec, mec naiv, ancah titor snerițe în stanu, bazmativ de vialner, vor încheta gaiul nera reluen, naiv mers amana dracan, data la dimeliu ai bohochi meci. E tuil tevei casel, vor amboșuțeam ce am chisum mai carți, că vor ea ca noren ce am pohfelu într-uțean arțun cnere, ies carțul în popohuțiuner că linen, te inci țavali, e nici maștabi că linii mec ca hascan în cara ci caium. Baiți tesec, ier mec hosumeng între a chiar țara masin, pentru că hascanal vor ոչ միայն ընտրության օրը տեղի ունեցածը պետք է հաշվի առնել, այլ այդ ամբողջ համատեքստը։ Օրինակ Հայաստան Դաշնքի շտաբի անդամներին տարբեր առիթներով բերման էին ենթարկում ոստիկանություն եւ որոշ ժամանակ պահելուց հետո նորից բաց էին թողում անհիմն։ Որևէ օրինական հիմք չունենալով եդափաստում է առնվազն այն հանգամանքը, որ նրանք նույնիսկ որպես կասկածյալ հետագայում չէին ընդգրկվում այս կամ այն գործում։ Փաստորեն տորպետահարելով մեծ հաշվով շտաբային աշխատանքները։ Տեսեք, զինվորների ուղղորդումը մենք կարող ենք նաեւ տեսել տարբեր տեսակ զայնագրություններում, որոնք տարածվել են համացանցով, դուք նաև տեսել եք, նշված չի թե որտեղ է դա, որ տարածքն է, որ տեղամասն է, ոչ մի մեր իրավաբաններն ավելի, այո, մեր իրավաբաններն ավելի մանրամասն ունեն այդ բոլոր տվյալները, հավաքագրվել են, ներկայացվելու են, եւ տեսեք Սյունիքի մարզում մեծ քանակությամբ զինվորականներ են տարվել եւ քվյարկել են հենց այնտեղ, որպեսզի կարողանան որոշակի նրանց ուղղորդել են, սա է ամբողջ հարցը, հասկանու եք ձեր ասածը, ձեր նեղադրանքը դուք տեսել եք այն ձայնագրությունը, տեսա ձայնագրությունը, որտեղ զինվորը մտնում է եւ արդեն պատրաստի կարծես թե ծրան է դրված է եւ նա վերցնում է կամ բաց քվյարկություն մեծ հաշվում է եւ երբ է դա այնպես որ կարող է այդ վիդեոն սարքված լինել։ Ինչպես է սարքված լինի, օնլայն ռեժիմով հրապարակում էր, ի՞նչ է նշանակում սարքված։ Դե օնլայն ռեժիմով չէ, դա իրականությանը համապատասխանող տեսա ձայնագրությունը։ Ես չգիտեմ զինվորականների առումով միգուցե ինչ-որ խնդիր կա հրապարակելու համար, ես դրանում վստահ չեմ, բայց միարժեքորեն մենք ունենք բոլոր այդ դրվագով դիմել եք։ Մենք դիմել ենք կենտրոնական ընտրական հանձնաժողով հիմա, արձանագրելով բոլոր խախտումները եւ առաջիկայում էլ ավելի համապարփակ ձևով կդիմենք արդեն սահմանադրական դատարան։ Լավ, հիմա ձեր դաշինքը հանդես է գալիս Ռուսաստանի հետ սերտ խորացված, ասենք, դաշնակցային հարաբերությունների օգտին եւ Ռոբերտ Քոչյանը չի թաքցնում, որ ինքը, ասենք, մոտ հարաբերություններ ունի Վլադիմիր Պուտինի հետ, բայց հիմա մենք տեսնում ենք, որ հենց Վլադիմիր Պուտին ինքն է անձամբ շնորհավորել ուրեմն Նիկոլ Փաշինյանին հեռախոսազրույցում, մինչ այդ Պեսկովն է, Դմիտրի Պեսկովը շնորհավորել լավ ընտրություններ անցկացնելու կապակցությամբ հայ ժողովրդին։ Հիմա դուք համարում եք սա խայտառակ ընտրություններ, բացարձակապես չեք ընդունում ոչ մի արդյունք եւ պատրաստում եք վիճարկել, ասենք, այս արդյունքները սահմանական դատարանում։ Այսինքն ձեր Այսինքն դուք ուզում եք ասել, որ ուզում եմ ասել Ռոբերտ Քոչյանը համաձայն չէ Վլադիմիր Պուտինի հետ այդ հարցում։ Չէ, դուք այնպիսի մեկնաբանության կամ այնպիսի դիտանկյունից եք փորձում հարցադրում նանել, որ այո կամ ոչ պատասխանը ամենևին էլ տեղին չի լինի, բայց թույլ տվեք ասել, որ անկախ նրանից, թե ով է խոսել Նիկոլ Փաշինյանի հետ, ով է նրան շնորհավորել կամ ով է նրա ձեռքը սեղմել, մենք փաստացի տեսնում ենք, թե ինչպիսի խախտումներ են տեղի ունեցել եւ չենք կարող աչք փակել եւ ասել որևէ բան տեղի չունեցել։ Հայաստան Դաշինքը պետք է տեր կանգնի յուրաքանչյուր քվեի համար, որ տրվել է Հայաստան Դաշինքի եւ թույլ չտա որևէ ձեւ որպեսի շեղմենք։ Բայց ճիշտ հաշվարկը սիրելի դիգինգեկուան ցույց է տվել, որ ուրեմն որքան որ ավելացվել է վերահաշվարկի արդյունքում Հայաստան Դաշինքի նույնքան էլ գրեթե ուրեմն քաղաքացիական պայմանագրի ուսակցության համար։ Դա այնքան էլ իրականությանը չի համապատասխանում, փոքրիկ շեղումներ իհարկե այնտեղ կան, բայց ընդհանրապես մի քանի ընտրատեղամասում վերահաշվարկի արդյունքներն են, որ ամրագրվել են, այնտեղ տասնյակ դեպքեր են եղել, որտեղ Հայաստան Դաշնքի դիմաց գրված է եղել 0, մինչդեռ իրականում այս պահին, եթե չեմ սխալվում, այո, մի քանի տեղեր վերահաշվարկներ դեռևս պետք է տեղի ունենան, բայց ուզում եմ ասել, որ տասնյակ դեպքերում, մոտ տասնյակի հասնող դեպքերում Հայաստան Դաշնքի դիմաց գրվել էր 0 ձայն, մինչդեռ իրականում Կապանի 35.17 ընտրատեղամասում Հայաստան Դաշինքը հավաքել էր 250-ից ավելի ձայն եւ դա մուտքագրվել էր կենտրոնական ընտրական հանձնաժողով առոչինչ, հա, 0 ձայն էր մուտքագրվել եւ նման դեպքերը շատ են։ Նորից եմ ասում, մենք պետք է հետևողական լինենք, որ որևէ ձայն, որ տրվել է Հայաստան Դաշինքին, հոդը չծնդի եւ հասնի իր նպատակին։ Հիմա դառնանք մեծամասնություն փոքրամասնություն հարցին, ինչպես եք պատրաստվում ներազնել իշխող մեծամասնության
եւ կառավարության այս կամային որոշումների վրա, որտեղ նրանք հիմա ունեն մեծամասնություն, սահմանադրական է եւ նրանք կարող են կառավարությունը ինքնուրույն ձևավորել, կարող են օրենքներ անցկացնել առանց ձեր օգնության։ Հա, գործող իշխանությունը չի ունենա սահմանադրական մեծամասնություն եւ սահմանադրություն փոխելու հնարավորություն չի ունենա։ Բայց օրենքներ կարող է անցկացնել։ Այո, բայց օրենքներ բնականաբար կարող է անցկացնել։ Հայաստան Դաշինքն անելու է օգտագործել է ամբողջ գործիքակազմը, որ ընդդիմադիր ուժը կարող է օգտագործել, եթե մենք մտնենք պարլամենտ, եւ մենք կարող ենք նաեւ դիմել սահմանադրական դատարան վիճարկելու այս կամ այն օրենքի սահմանադրականությունը, ինչպես նաեւ որ ես շատ կարեւորում եմ նաեւ քնիչ հանձնաժողով 44-օրյա պատերազմի հանգամանքն քնող քնիչ հանձնաժողով այսինքն միայն մենք կարող ենք ձևավորել այդ հանձնաժողով, որը կարծում եմ շատ էական է լինելու եւ ժողովրդին էլ խիստ հետաքրքրական։ Դինգ, համադրանք հանրապետականների հետ ձեր ունեցած ավելի շուտ, այսպես ասենք, էլի պատիվ ունեմի հետ ձեր ունեցած տարաձայնությունների եւ ՀՀԿ-ն պատիվ ունեմի առանցքային, ասենք, ուսակցությունն է, ամբողջ ֆինանսական ռեսուրսները կադրերը իրենցն են։ Եվ BBC-ի հետ հարցազրույցում Սերժ Սարգսյանը ընդունեց, որ Փաշինյանը հաղթել է ընտրություններում, եւ բացի այդ նա այնտեղ մի մեկնաբանություն կատարեց, ըստ որի ուրեմն նա ասում էր, որ քննադատեց ընդդիմության, որ նրանք համաձայնեցին գնալ արտահերթ ընտրություններին։ Շատերը սա մեկնաբանում են, որ նա անուղղակիորեն ուրեմն քննադատում է հենց Ռոբերտ Քոչարյանին, որը միանգամից ասաց, որ ուրեմն Նիկոլ Փաշինյան չի կարելի թողնել հանրության հետ միայնակ, պետք է գնալ եւ մասնակցել ընտրությունների, եւ նա միանգամից դա հայտարարեց, եւ Սերժ Սարգսյանը համարում է, որ սա սխալ է։ Ձեր կարծիքով այս երկու ղեկավարների, ձեր եւ մյուս ընդդիմադիր խմբակցության միջեւ, որը կլինի խմբակցություն, հակասություններ կան թե չկան, ինչ կարող եք ասել այս հարցում։ Թե Սերժ Սարգսյանը նկատի ուներ Ռոբերտ Քոչարյանին, թե այլ քաղաքական գործչի կամ ուժի, ես կդժվարանամ մեկնաբանել, ճիշտ կլինի, որ հասցեատերը լինի հանրապետական կուսակցության ներկայացուցիչը կամ պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչը, բայց ակնհայտ է, որ փողոցային պայքարը այլևս չէր կարող հասնել այն արդյունքի, որ ուզում էինք, այսինքն իշխանությունների հերացումը այլևս հնարավոր չէր ոչ ազգային ժողովում փոխելով վարչապետի եւ ոչ փողոցում, եւ հետեւաբար ընտրությունները այն հերթական գործիքակազմն են կամ միգուցե եւ հիմնական եւ միակ քաղաքական ճգնաժամը լուծելու միակ գործիքակազմներ, որ մնացել են, բայց մեծ հաշվով հենց ընդդիմադիր խորհրդարանական ուժերն էին, որ վերջնական իրենց համաձայնությունն էին տվել գնել արտահերթ խորհրդարանական ընտրություններին, եւ այս դեպքում հնարավոր չէր թողնել Նիկոլ Փաշինյանին եւ այսպես կոչված արբանյա կուսակցություններին, որպեսզի նրանք վերջնական որոշեն մեր երկրի ճակատագիրը։ Հետեւաբար այո, մենք եւս անհրաժեշտ համարեցինք մասնակցել այն ընտրություններին։ Իսկ հակասությունների մասով ես չգիտեմ կոնկրետ դուք ինչ նկատում եք, որ ավելի մանրամասն ասեմ։ Պարոն Քոչարյանը ինք ներկայացնում է այս ընտրությունները, ինք ասում է, որ մենք չենք պարտվել, որովհետև մտել ենք խորհրդարան, խորհրդարանական ընտրությունները պարտվում են այն ուժերը, որոնք չեն անցնում խորհրդարան, որը շատ իմաստներով ճիշտ է, բայց ըստ էության ձեր Դաշինքը պարտվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության, այդպես չէ, որովհետև դուք հավակնում եք հաղթանակի հավակնություն ունեք, հիմա չիրականացավ։ Մեր Դաշինքը, ես կարծում եմ, մեր համակիրներն էլ մեզ հետ միասին արել են ամեն բան, որպեսզի մենք իսկապես կարողանանք ձևավորել իշխանություն։ Եվ ինչպես եւ հետարքիր այն այդ մեկնաբանությունը Ռոբերտ Քոչարյանի, որ ասաց, մենք մտնում ենք խորհրդարան իշխանություն վերցնելու համար, ինչպես կարող է դա լինել։ Դե հասկանալի է, որ մենք արել ենք, եկեք սկզբից, հա, ձեր հարցի ձևակերպումներով, կամ մենք արել ենք ամեն բան, որպեսզի կարողանանք հասցնել մեր ժողովրդին արհավիրքի ամբողջ մասշտաբը, եւ թե ովքեր են իրական պատասխանատուներն ու մեղավորները, եւ Հայաստան Դաշինքի գալով ինչ խնդիրներ կարող ենք լուծել։ Իսկապես մենք արել ենք ամեն բան, բայց ժողովրդի ընտրության հետ բոլորը պետք է հաշվի նստեն։ Այս պահին, այո, մենք ասում ենք, որ եղել են ընտրախախտումներ, որոնք կարող են այս կամ այն չափով փոխել ընտրության վերջնական պատկերը, եւ մենք գնում ենք այդ հետքերով, թե ինչպեսին կլինի արդյունքը, մենք հետագայում կհասկանանք առաջի կամ մի քանի օրերին, բայց բոլորը պետք է հաշվի նստեն, եթե մենք մասնակցում ենք ընտրություններին եւ ընդունում ենք, որ ժողովրդի իշխանությունը ձևավորվում է ընտրությունների միջոցով, հետեւաբար պետք է հաշվի նստել նաեւ ժողովրդի կայացրած որոշման հետ։ Եվ այս առումով եւ Դաշինքը պետք է հասկանա, ինչ թերացումներ է ունեցել, որտեղ է թերացել, ինչպես ավելի ճիշտ պետք է հաղորդակցվել ժողովրդի հետ, մտնել գյուղ, խոսել մարդկանց հետ եւ նրանց ներկայացնել հետագայում ինչ կարող ենք մենք անել երկրի համար։
Եվ նաև parlamentum հայտնվելն էլ ինքնանպատակ չի, եթե նայեք մեր ցուցակին, ինքներդ կհասկանաք, որ այնտեղ որևէ մեկը չէր փափագում ուղակի լինել պատգամավոր, հա, մենք իսկապես ուզում էինք գալ իշխանության և կասեցնել երկրի գահավիժումը, բայց parlamentum նաև խորհրդարանական ամբիոն այն կարևոր հարթակն է, որտեղից մենք կարողանանք խոսել ժողովրդի հետ, քաղաքական խնդիրներ ընդհանրացեք, պատկերացնում դա իշխանություն վերցնել, այսինքն պատրաստվել հաջորդ ընտրությունների, այսինքն որոշակի քաղաքական գործընթացներ ավելի խորքային ենթատեքստալ, ավելի ճիշտ հաղորդակցվել մարդկանց հետ, մեր քաղաքական հայացքների մասին խոսել և իրական պատկերը ներկայացնել, որովհետև ներողություն եմ խնդրում, առանձին գյուղեր էին գնում և հասկանում էինք, որ մարդիկ լրիվ այլ իրականության մեջ են ապրում, միջևերջ չեն հասկացել և կամ չեն կարողացել հասկանալ ամբողջ մասշտաբը մեր խնդիրների և թե ուր ենք գնում, և հետևաբար խորհրդարանական ամբիոնը միգուցե և լավ հարթակ լինի այս խնդիրների մասին խոսելու։ Դուք եղել եք իմ քայլը Դաշինքի անդամ և եղել եք Նիկոլ Փաշինյանի թիմակից, հիմա դուք Հայաստան Դաշինքում եք և որքան էլ մեզ լինի անհամաձայնություն ձեր նախին գործընկերների հետ, դուք տեսնում եք որևէ հնարավորություն դառնալու այն կամուրջը, որ կարող է երկխոսություն ձևավորել երկու ուժերի միջև։ Տեսեք, ես եղել եմ իմ քայլը, ես հասկացա ձեր հարցը։ Ես եղել եմ իմ քայլը Դաշինքի կողմից առաջադրված պատգամավորության թեկնածու, բայց ասել, որ ես եղել եմ քաղաքական թիմի անդամ, շատ բազմակոչ է հնչում, ես այնուամենայնիվ շատ մեծ կապեր չեմ ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ, ավելին ընդամենը ճանաչել եմ մեկ մարդու, հանդեպ մեծ հարգանք ունեցել եմ, և դժվար է ինձ ասել, որ իմ անձնային կարծում եմ բարձրաձայնելու կարիք կա թե չկա, Սուրեն Պապիկյանը, Սուրեն Պապիկյանը, ում հետ մենք միասին աշխատել ենք, լավ հարաբերություններ ենք ունեցել, բայց խնդիրն այն է, որ այստեղ ոչ թե անձնային խնդիրներ կան, կամ քաղաքական հայացքների խնդիրներ կան, ոչ թե իզմերի շրջանակնում են մեր հակասությունները, այլ նրանում, թե որտեղ է գնում Հայաստանը, հա, եթե ինչ դիրքորոշումներ ունենք մենք Արցախի հարցով, մեր տարածքային, ուզում եմ ասել, դուք պատրաստ եք դառնալու այն կամուրջը, որը կարող է երկխոսության հարթակ։ Ախր ամբողջ խնդիրն այն է, որ Հայաստան Դաշինքը ուզենալու կամ չուզենալու կամ պատրաստական և պատրաստական չլինելու խնդիր չէ այստեղ, խնդիրն այն է, որ մենք այլ կերպ ենք պատկերացնում Հայաստանի ապագան և Արցախի ապագան, իսկ գործող իշխանությունը բացարձակապես այլ կերպ է պատկերացնում, և պետք է գաղափարների մոտարկումը ինչ-որ ձև ինձ հնարավորություն թույլ տար, որպեսզի կարողանայի այդ կամուրջը լինել, բայց այստեղ կամուրջ լինելու ընդհանրապես խնդիր չկա, ծայրահեղ մոտեցումներ են, մենք տեսնում ենք մի ուժ, որ պարզապես հանձնել է Արցախի 75%-ը և երկիրը գահավիշման է տանում, և մենք գալիս ենք որպես մի ուժ, որ կարող է կասեցնել այս գահավիշումը։ Լավ, շատ շնորհակալություն եմ Տիկին Գրիգորյան, ձեզ հաջողություն եմ մաղթում, և մեր հեռուստադիտողներին ասենք, որ մենք զրուցում ենք Հայաստան Դաշինքի պատգամավորական թեկնածու Աննա Գրիգորյանի հետ։ Շնորհակալություն, ցտեսություն։